Եվ օրերս Արցախում զոհված զինվորի դին Շիրակի թեմի առաջնորդի կողմից եկեղեցում չդնելու այդ արգելող միջադեպին։ Այդ կապակցությամբ մենք հրավիրել ենք, պահանջում ենք պատժել Սրբապետ Զաթեշյանի նախաձեռնության անդամներին, Տիկին Գոհարին կխնդրենք վերջին իրադարձությունների մասին տեղեկատվություն հայտնել։ Տիկին Գոհար Փաստորեն, երեկ դուք խոսել եք նաև Մամլոյ Դիլանի պատասխանատու Վահրամ Քահանա Մելիքյանի հետ եմ Facebook զրույց ենք ունեցել։ Անկեղծ ասած, մինչև այս հայտարարությունը ես հարցերս ուղել էի Վահրամ Քահանային, որ ինչու Թուրքիայի ներքին գործերի նախարարն ավելի կարևոր դեմք է հանդիսանում հայ-արաքելական եկեղեցու մեջ, քան մեր եկեղեցին։ Այդ միջամտությունը ինչու մեր եկեղեցին հետամուտ չի լինում, որ նրանք գերազանցում են իրենց իրավասությունը։ Հարցերիցս մեկն էլ Պեկչյանի, Գարեգին Պեկչյանի հեռանալն էր, ինչ գնահատական կտա Էջմիածինը, ինչպես են այդ ստեղծված իրավիճակին նայում։ Վահրամ Քահանան ինձ ասաց, որ պատասխանները կտա հոգևոր կերակուրի խորհրդի նիստից հետո և տրամաբանական էր։ Ցավոք, հոգևոր կերակուրի խորհրդի նիստը իր հայտարարությամբ ինձ առնվազն ոչինչ չասաց, իմ հարցերից ոչ մեկի պատասխան այնտեղ չէր հնչում, հակառակը ես դա անվանեցի լղոզած պատասխան, որտեղ 14-ը միասին այրվում է, կամ էլ ոնց ժողովուրդը կասի, համնալին, համմեխին, մեկ-մեկ էլ մուշտարու գլխին։ Նման հայտարարություն հեչ պետք չէր, մի գուցե Էջմիածինը փորձում է դիվանագիտություն խաղալ, սակայն ըստ իս սա ոչ դիվանագիտություն է, ոչ հոգևորականների կողմից ընդունելի, չգիտեմ, տարբերակ է, չեմ կարծում, ինձ թվում է մերոնք դիվանագիտություն խաղում են իրենք իրենց հետ։ Թուրքիայի համար դա ոչ միայական նշանակություն չուներ, եթե չլներ Աթեշյանի այդ ջանասիրությունը։ Ինչև է, ես ուզում եմ նաև ասել հետևյալը, որ Վահրամ Քահանան ինձ ասում է, ինչու եք այդպես վարվում, հարցեր ուղել ինձ։ Իսկ ես չգիտեմ, մենք ինչպես ենք վարվում, ինչը նկատի ունի Վահրամ Քահանան այդպես վարվելու հետ։ Ես իրեն գրեցի, ինչը դուք նկատի ունեք, և ստիպված եմ կարճ ընթերցել, ինչպես եմ վարվում, այն, որ պահանջում են կարգալույց անել ազգադավ ուրացող հոգևորականին ոչ վայել պահվածքով մեկին, իրեն Էրդողանի եղբայրը համարող Աթեշյանը չի կարող ներկայացնել հայամանքի շահերը, խնդիրներն ու նպատակները։ Ավելին, այսօր օրորի աշխարհի տարբեր երկրները ճանաչում են հայոց եղերնը, իսկ այս ապուշը այնտեղ ապրելով այնպիսի մի կեցված կենտնել, այնպիսի բաներ է ասում, որ աշխարհը մեր վրա պետք է ծիծաղի։ Վերջին հաշվով 1.5 միլիոն սրբադասված մեր նահատակների հիշատակը պղծելը, չճանաչելը, լավ, մինչև Աթեշյանը եղել են կաթողիկոսներ, մենք բազմից ենք հնչեցրել, և ավելի դժվար ժամանակներ են եղել այնտեղ Թուրքիայում, իսկ այժմ ինտերնետի դարում, այս լուսավոր դարում, որ Թուրքիան էլ ինչ-որ ձևով ուզում է հաջողանել քաղաքակիրթ աշխարհին կամ նկարտումներ ունի, չգիտեմ որտեղ թափանցելու եվրոկառույցներ եւ այլն, ինչու է Աթեշյանը այդքան բարդ ու դժվար ներկայացնում։ Չէ՞ որ նրան ուղված հարցերը այդպես բարդ չեն եղել։ Ես հիշում եմ Շնոր Պատրիարքին Գալուստյան, որին մեկ անգամ հարցրել էին, թե գենոցիդը եղել է, ինչ է եղել, մարդը ընդամենը պատասխանել էր, իսկ ուր է իմ 80-ից ավել ընտանիքի անդամները, ուր են։ Նա չէր ասել, ես չգիտեմ եղել է, չի եղել, ոնց որ Աթեշյանն ասում, և ինչ է այդքան Էջմիածինը հանդուրժում Աթեշյանին, հարցերիցս մեկն էլ դա էր։ Սակայն ես ի պատասխան դրա տեսահայտարարության մեջ, որ բոլորին, և Մաշալյանին, և Գարեգին Բեկչյանին, և Աթեշյանին նույն կերպ, նույն խոսքն է ուղում, և ես մեղադրեցի, որ Աթեշյանին հովանավորում է Էջմիածինը,
Եվ Աթեշյանը այսօր իր գործելավոճով ինձ հիշեցնում է 1894 թվին, երբ որ Սասունի ջարդերն էին եւ պետք էր միջազգային ինչ որ խումբ գար տեղում ուսումնասիրեին, ամեն կերպ աշխատեցին, որ այդ խումբը չհասնի Արևմտյան Հայաստան եւ ծախու մի քանի հայերի ոսկով առան հասցրին Լոնդոն, որտեղ ցուցմունք տվեցին, վկայություն տվեցին, որ ոչ մի ջարդ չի եղել։ Ահա Աթեշյանը դրանցից մեկն է։ Իսկ իմ համար, թե ինչու եմ ես այդպես վարվում, ես այդ իրավունք ունեմ ավելի վատ վարվելու։ Իմ պապիս ընտանիքը, որ Բուլանխի Համզա շրջուղից էր, պապս էլ քերու կամավորականներից է, ամբողջ ընտանիքը Գերդաստանն է կոտորվել, եւ իմ նման 100 հազարավորների։ Ինչպես են այս մարդիկ նայում մեր այդ նահատակների ժառանգներին, որոնք այդ հավատի հետնորդներն են, ու այժմ հավատի առաջավորները, առաջի դեմքերը իրենց խոստումը չեն կատարում։ Գարեգին բն շնորհավորեց Պոլսո Պատրիարքի արանում կատարված ընտրությունները, շնորհավորեց Սրբազան Գարեգին Բեկչյանին, հապա ինչու տեր չեղավ։ Այս սա է մեր, չգիտեմ, ինչպես պիտի մենք, երևի մենք պիտի հորդորենք մեր եկեղեցականներին, հոգևորականներին, որ լինեն նպատակասլաց կամ լինեն վճռորոշ եւ հավատարիմ մնան իրենց իսկ ընդունած սկզբունքներին եւ ոտնատակ չանեն, ամիսներ առաջ մի բան ասեն ու հետո էլ մի ուրիշ բան ասեն։ Ես կարծում եմ մենք բոլորս էլ կանգնելու ենք Աստծո ահեղ դատաստանի առջև վաղը, թող բոլորը մի անգամ եւս հիշեն սա։ Շնորհակալություն։ Պարոն Նախոյան, գուցե դուք շարունակեք։ Սա մայրի աթոռի ինչ որ զգուշավոր բանակցային կարգավիճակ, ինչ է սա իրենից ներկայացնում այս հայտարարությունը եւ ինչպեսին կլինեն հետևանքները։ Ուրեմն ես էլ համամիտ եմ Տիկինգուարի ցանկացած խոսքի հետ եւ ճիշտ ասած մենք մի ինչ որ մի լուրջ հայտարարություն ենք սպասում, բայց ստացվեց այն, ինչ որ միշտ եղել է։ Ես կուզենամ ցիտեմ մի քանի, ասենք, այստեղ հայտարարության մեջ, ուրեմն մի քանի պարբերականի, տեսեք, Պոլսո Պատրիարքության կրոնական ժողովի 2018 թվականի փետրվարի 9-ի որոշումը, նկատի առնելով հանդերձ ստապության կոչ են կուղում աթոռի միաբաններ, Գերաշնորհ Տեր Գարեգին Արքեպիսկոպոս Բեկչյանին, Գերաշնորհ Տեր Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանին, Գերաշնորհ Տեր Սահակ Արքեպիսկոպոս Մաշալյանին եւ մնացյալ եկեղեցիականներին սեպական ձգտումներից եւ միջազգային հարաբերություններից վերդասելու եւ առաջնային նկատելու, ուրեմն Պոլսո աթոռի շահը ամենայն իմաստությամբ եւ հանձնառությամբ սրբագրելու ազնագրված սխալ գործընթացները եւ վերականգնելու խաղաղությունը, միասնությունն ու համերաշխությունը Պոլսահայոց ալեկոցյան կյանքում։ Ժողովուրդ, հլը մի հարց տանք էլի, եթե տեղապահի օրինական ընտրություններ են կատարում, եթե թուրքական իշխանությունը նախապես թույլ է տվել սա, ուրեմն ընտրությունները ավարտելուց հետո գրանցվեց Բեկչյանի հաղթանակը եւ որպես տեղապահ, որը պիտի նախապատրաստեր Պոլսո Պատրիարքի ընտրությունները, հա, նաեւ իր վրա դրված պարտականություններից մեկը դա էր։ Այստեղ ուզում եմ հարց տամ, ինչի են այս երեքին դրել նույն հարթության վրա, մեկը օրինական ընտրված, մեկը զորբա, որը որ էլի եմ կրկնում, համբուրելով թուրքական իշխանությունների ոտքերը, ոտքի տակ ընկնելով, մարդը գնաց եւ փաստորեն նրան հանեց, իրեն տեղադրեց այդ աթոռի վրա, հա, կարողացավ արեց, ինչի համար արեց, որովհետեւ միգուցե վստահ էր հովանավորյալներից, որ իրեն ոչինչ չի պատահի, միգուցե նախորդ բազմատիպ այդ այցերը, այդ մայմուն ասուլիսը դրա, այդ հայտարարությունները, այստեղ տեսեք նրա, նա նույնիսկ այս հարցը փորձեց տեղափոխել հայ-թուրքական հարաբերությունները այդ կոնտեքստում, ինչու, որովհետև հայտարարեց, որ մենք, ես, հա, ինչ եղել, ինձ մեղադրում են, որ ես իշխանությունները լավ եմ, ես լավ եմ Էրդողանի եղբայրն, ոչինչ չունենք ասելու, լավ է, որ դու Էրդողանի եղբայր ես, եւ դու այնտեղ ես ապրում, դու պարտավոր ես
համայնքի շահերից ելնելով թուրքական իշխանությունների հետ լավ հարաբերություններ ունեն։ Այստեղ մենք ոչինչ չունենք ասելու։ Բայց հարց եմ տալիս, ինչ է նշանակում գալ դա ասել մի երկրում, որտեղ չկա դիվանագիտական հարաբերություններ, հանրության կարծիքը սևեռել, տանել մեկ այլ ուղղությամբ, եւ այսօր երբ որ խոսում են դրսում, իմիջիալից ասել վտանգը որտեղ է։ Բոլորը մոռացել են, որ ինքը ինչ աստիճանի սրիկա է, խոսում են միայն այդ թեմայով, թե նա այսպիսի բան ասաց, ասում ժողով, այդ իր ասացից, այս իր արած ամեն ինչից, ամենամեղ բանի մասին եք խոսում։ Թողեք այդ, որ ինքը նման բանը հայտարարում, ես էլ բավականին լուրջ ընկերներ ունեմ, հենց իշխանության մեջ, թուրքական իշխանության մեջ ունեմ հարաբերություններ մարդիկ, ովքեր պատգամավոր են, ասենք իշխող կուսակցության մեջ, տարբեր կուսակցությունների մեջ ունենք անձնական, ասենք, հարաբերություններ, բաներ։ Դա չի նշանակում, որ մենք Թուրքիայի վարած քաղաքականությունը կողմ ենք, դա չի նշանակում։ Եվ այստեղ այս կարծիքը, որ փորձեցի ձևավորել, տանել մի այլ տեղ ինքը, որտեղից ասենք այս 100 տարիա դուրս չեն գալիս, սա սխալ են գավառում։ Եվ վերջերջո, գիտեք, ես մի քիչ ավելի ասեմ, մենք թող այնպիսի տպավորություն չստեղծի, որ մենք հավաքվում ենք, գոռում գոչում ենք եւ ասենք դրանով ավարտումը այստեղից դուրս են գալիս, գնում ենք ամեն մեկս մեր ուղությամբ։ Ուրեմն կա ձևավորված լուրջ կարծիք, նաև ունենք մենք մեր ուրեմն առաջարկվող մեխանիզմները այս ուրեմն իրավիճակից դուրս գալու համար, և կարող ենք լուրջ դերակատարություն ունենալ այդ հատվածում, որովհետև կապի մեջ ենք և պոլիսահայության հետ, և այստեղի շահագրգիռ ասենք մարդկանցը, և այլն, և այլն։ Ուրեմն պետք է նախապատրաստվել գալիք պատրիարքի ընտրություններին, բայց ոչ այս հիմքով և ոչ այս անձնակազմով։ Սրա համար մենք կխոսենք առանցին, երբ որ օրը կգա, շուտով միգուցե այցելեք նաև Ստամբուլ, հանդիպենք շահագրգիռ կողմերի հետ, բոլորի հետ, և ինչի չէ, թուրքական իշխանություններին ասենք, որ այս լակոտը ոչ մի օգուտ չի բերելու ձեզ, և այդտեղ հասկանան, որ չպիտի խառնվեն այս գործընթացին։ Մի խայտառակ բան տեղի ունեցավ, մի խայտառակ բան, իմացեք, վնասվելա մեր հեղինակությունը, համաշխարհային հեղինակությունը, դրվեց հարվածի տակ այն կապիկները, որոնք որ հայերին պիտակավորում էին, օրինակ, տեսեք, այստեղ որ մենք մեկը մեկին ուզում էր վիրավորել, ասում էին խոմ դու թուրք չեք, չէ՞, այնտեղ էլ նույն բանը ասում էին խոմ դու հայ չեք, որտեվ հայ կերպարը ասացվում էր դավաճանի, ոչ վստահելի մարդու կերպար, այդ ձև համենայն դեպս քեմալիստական այդ ցինիկ վարչակազմի օրոք կարողացել էին այդ ներարկել, այսինքն հայ լինելը ամոթ մի բան էր Թուրքիայում, հիմա այդ ուժերի ազգայնամոլների բերանը լեզու դրեցինք, մենք խայտառակ եղանք, խայտառակ եղանք, որովհետև մենք չկարողացանք մեր հարցը մեր տան մեջ լուծել, դա դուրս եկավ, մեր սահմաններից դուրս եկավ, այս հարցը հանձնել ենք ամբողջ աշխարհի և հանրության ասենք դատին, հասկանում եք, մեր պրոցեսը մեր ձեռքերից դուրս է եկել բոլորիս, այ ինչ պատկերացնում եք, անձնական շահերը ինչքան պիտի բարձր դասվեր ընդհանուր շահերից, ոնց որ միշտ եղել է պատմության մեջ, և այսօր մենք կանգնեցինք նման փաստի առաջ։ Մեկ այլ թեմայի շուրջ կուզենամ խոսեմ, այս Շիրակի թեմի առաջնորդին։ Պարոն Ախոյան, մի հարց, եթե կարելի է։ Փաստորեն դուք գտնում եք, որ Մայր Աթոռի հետ արդեն ոչ մի հույս չեք կապում, և պետք է Ստամբուլում այնտեղ պոլսահայության հետ կարողանաք։ Ուրեմն Մայր Աթոռը սպառեց բոլոր ուժերը այս հայտարարությամբ, ասաց, որ ժողովուրդ, ես անզոր եմ այս հարցին միջամտելու, ես չեմ կարող, որովհետև ինձ հանգիստ թողեք, ես իմ խնդիրները ունեմ, այդքան էլ ինչ է տարվում, Մատաշյանը կլինի, Փողոսը կլինի, Պետրոսը կլինի, եկեք ոչինչ չանենք, որ չսխալվենք, այսինքն այդ դարավոր սկզբունքը սկսեց աշխատել, հա, ոնց որ մեր հաճախ մեր դիվանագետները կամ ասենք հենց նույն Հայոց ցեղասպանության խնդրի շուրջ դիրքորոշումը հայ ժողովրդի, վայ, հանգավ չսխալվեք, եկեք ավելի լավ ոչ մի տեղ չգնանք, ոչ մի դուր չբացենք, ոչ մեկի չզրուցենք, որ հանգարս սխալություն չտանք։ Գիտեք, այս սպառված ավարտ է սա, այս ռազմավարությունը, այս կեցվածքը ինձ համար
կոնկրետային կարծիքն է, համարում եք սպառված, վերջ։ Մայրաթորը այստեղ ոչինչ չարեց։ Չարեց, անելիք էլ չունի այս հայտարարությամբ։ Ինքը ասաց, որ ժողովրդի չեք ուզում, թողեք հանգիստ ապրենք, էլի։ Ապրենք, էլի, էլի, թողեք մենք մեր այդ ինչ որ զբաղում ենք, հիմա էլ զբաղում ենք, էլի, որտեղ հեսա կգանք մենք դեռ հոգևորականների կեցվածքին, Հաճապարյանի կերպարով մենք դեռ դրանք վերադառնանք, եթե հիմա կարելի է շարունակել, եթե չէ, այո։ Ուրեմն վիճեցվեց պրոցեսը, նշանակված էր դեկտեմբերի 13-ը, անցյալ տարվա, և այդ օրը, ուրեմն անորոշ ժամկետով հետաձգվեց, քանի որ մենք չգիտեինք գլխից գալիքն է, մեր գլխի գալիքը, հունվարին ինչ պրոցեսներ է լինելու, և ոչ ոք չէր սպասում այսպիսի հանգուցալուծման, որ կարողանա նա այնքան ուժ ունենա և այնքան ասենք մեջը հնարավորություն, որ կարողանա չեյալ համարել, լավ, հասկացանք տեղում իշխանությունները դեր, բա այստեղ, պաստորեն մարսեցին, ինքը իր արածը մարսել է ժողովուրդ, հասկանում եք, բայց գնացքը չի գնացել, հիմա անորոշ ժամանակով հետաձգված այդ, ընդհանրապես դրա մասին… Ներողություն, արդեն թուրքական իշխանությունները հստակ հայտարարացին, այնքան ժամանակ, որ Մուտաֆյան պատրիարքը, ընտրված պատրիարքը, թե գուս Քոմայում, անգարողունակ և անաշխատունակ, ողջ է, այսինքն ապրում է, գենթանի է, չի մահացել, ուրեմն ընդրություն չի լինելու, իսկ դա ասված բոլորս ենք ցանկանում, որ բոլորս էլ երկար ապրենք, նույնպես էլ Մուտաֆյան պատրիարքը, բայց ենթադրենք 20 տարի ևս ապրեց, ինչ է լինելու, ուրեմն 20 տարի պատրիարք չի լինելու, միջև այդ ուրեմն քարոքանց կարի այդ աթորը, հիմա այս մասին է խոսակցությունը, որ բարոն Ախոյանը նշում է, միջև այդ ինչ է լինելու այս աթորի հետ, գդիմանա Աթեշոգլուների միջավայրում, չի դիմանա, չէ, իբր թե նաև այս հայտարարությունը, ներողություն, այստեղ ես գալուց, բադարաբար ճանապարհին հանդիպեցի գերակրում հոգևոր խորհրդի մի անդամի, թույլ տվեք չասել, որովհետև ինքը խնդրեց, որ չասենք, էդ էլ կա, գաղտնի բաներ են կատարում, էլի, որ ամաչում ենք երեւի, որ չենք ուզում անունները իմացվի, լավ, քանի խոստացել եմ, չեմ տալու, գիտեք ինչ ասաց, սիրելի Արագած, նույն բանը ինչ որ հիմա դուք եք ասում, ասում է, լավ, ինչ եք առաջարկում, էլ չհասկացանք ասի, բարեկամ, ասի, նույն դուրս է գալիս, որ մենք հարկատուներս փողը չարենք, նախարար պահենք, պետական պաշտոնեություն պահենք, հետո մեզ ասենք, գիտեք ինչ անենք մենք, էք մենք դրա համար ենք ձեզ փող վճարում, ապուշ չենք, չէ, սա կոռուպցիա չի, բա ինչ է, մենք ձեզ գումարտանք ու ձեր գործը մենք անենք, նույն էլ գերակու խորհրդին ենք հիմա հարց տալիս, մենք ձեզ բերել ենք, կամ դուք ձեզ բերել եք, լավ, մեր գլխին որպես ղեկավարի, ղեկավար եք, չեք ղեկավար, մենք պիտի ղեկավար ենք, դուք ձեզ ինչ ենք պահում, ուրեմն, ինչի ենք պահում, որ ինչ, ձեկները թամբուրենք, ոտները թամբուրենք, որ ինչ, այս մասին է խոսքը, ուր է գերակուն խորհուրդը, հիմա այսօր հասնանք նույն դեր Բահրամ Մելիքյանին, մայր աթորի համար ինչ կարգավիճակ ունի այս պահին Գարեգին Արքեպիսկոպոս Պեկչյանը, չի պատահ, բադրիարքական դեղապահ է, թե դեղապահ չի, չեն կարողանում ասել, այնքան խճճեցին իրենք հարցերը, որ այսօր անճարակության մեջ են հայտնվել, մայր աթորը գահակալով հանդես անճարակ վիճակում է հայտնվել, որտեղ անպատասխանատու մարդիկ են, գերզիքով են ընտրված, դեռ չայսպես կլինի գերզիքի, երբ որ հովապետ չունես, երբ որ առջև են փախնում մենակ, փոխանակ մենք իրենց հետևից գնանք, ասում են դուք առաջից գնացեք, մենք ձեզ տեսնենք, ճշտանում եք, հետևից կգանք, ես ինչ է, նույն էլ քաղաքական իշխանության մեջ ենք տեսնում, վերջում այս ժողովուրդը ինքը իրեն դեր պիտի գանքնի, թե չէ, եթե դեր գանքնողներ չունի հոգևոր ոլորտում, քաղաքական ոլորտում, տնտեսական կամ այլ ոլորտներում, սրա մասին հարցը տանք, ես մեղկանում եմ, գիտեք ինչ, ես հատուկ ողջույն եմ ուղում Գարեգին Արքեպիսկոպոս Բեկչյանին, որը դավաճանվեց թե յուրայիններից Բոսում, գրոնական ժողով անվանդակ, թե նաև արդեն գերակույն հոգևոր խորհրդի կողմից, սա արդեն բիգադոսություն չէ, սա բրուդոսություն է, թիգունքից հարված է դաշույնով Գարեգին Սրբազանի թիգունքին, եւ ի պատիվ իրեն Սրբազան, ես իրեն ոչ եմ ուղում, դիմասեք, ոչինչ, հոգևորական լինելը փառք չէ, այլ խաչ է, եւ դուք կրեսեք ձեր խաչը, եւ եթե պիտի հասնեք փառքի մի օր, եւ կհասնեք, թող այդ ձեր խաչը կրելով հասնեք, իսկ ուրիշներ թող գողքից օսաններ տան հանարժան մարդկանց։
Թեմայի մեջ մնալով դները շատ հերոստահգերություն Սակարյան Վարունյազիջյան, այն 10 ամիսները, որ Գարեգին Արքեպիսկոպոս Բեկչյանը որպես տեղաբահ գործեց Բոլսո մեջ, Երևանի մեջ, ընդհանրապես այս թեման չէր քննարկվել։ Արդյոք դուք մոդեն հետևա՞ծ եք Գարեգին Բեկչյանի գործունեության և ինչպես կրնաք քննադատականներ դա, ըսիք որ հենց յուրայիններից տաշունը արվեց։ Այո, ես չեմ ուզել քննադատական դա, ուզել ցեզի լսել։ Ինչն էր արդյոք պատճառը, որ Գարեգին Բեկչյան չկարողացավ այս սայլը դերեն շարժել։ Ինչպես կքննարկվի։ Որովհետև Բոլսայի գաղութում և նաև հոգևորականների մեջ գային և կան այսօր արարածներ, որոնց համար իրենց անձնական և ներխմբակային շահերը ավելի բարձր են, քան թե համայնական շահը, այս դեպքում ասենք հիմնականում մեր եկեղեցու արժանապատվությունը, Պատրիարքական աթոռի հեղինակությունը և այլն։ Սա Գարեգին Սրբազյանը որպես տեղապահի հանդարտ, շատ հանգիստ, նույնիսկ կարող եմ ասել մի քիչ դանդաղ, պետք է ասես ավելի դանդաղ, գործունեություն ծավալեց, իրականացրել իր հիմնական առաքելություն որպես տեղաբահի, այսինքն ընտրություն կազմակերպել Պատրիարքի ընտրությունը, և շատ նորմալ էր, այստեղ ասվեց, որ պետք է դեկտեմբերին լիներ, բայց մենք չգիտենք, որ հետևում ինչ գործարքներ են կատարում Աթեշոլուները, և մի գուցե, սա նաև մեր հետաքննող լրագրության ես կոչեմ անում, որ դա հետաքննի, ինչ կապեր կան Թաքուն Աթեշոլուի և Մայր Աթոռի Գահակալիի և այլ Բարձրաստիճան եկեղեցականների միջև, գործարար ինչ-որ, Մոսկվայով միջնորդավորված, Եզրաս Սրբազան Կոչեսյանով միջնորդավորված, մեր հետաքննիչ լրագրողություն, հետաքննող լրագրություն շատ հետաքրքրական փաստեր կհայտնաբերի, կարծում եմ։ Լավ կանի, եթե այդպես էլ անի։ Այ արդեն մենք շատ բաներ կհասկանանք, թե ինչեր են դեր ունեցել, հետևում Գարեգին Սրբազյանը։ Իսկ կարծեք, որ այդ 10 ամսվա ընթացքին հայ ժողովուրդը Մայր Աթոռով, Սպիրկով առանցին ցկած էր Բեկչյան Սրբազյանը։ Մենք մասամբ այո։ Դուք օրինակ ինչ-որ բան նախաձեռնեցիք այդ։ Այո, ոչ, մենք թողել ենք, որ այնտեղ ինքը հանգիստ այդ ընթացքը ընթանում է, բայց ում մտքով կասի, այսինքն Բոլսայի գաղութում դու միասա, որ տակից ժրերով բաներ են կապում։ Ուրեմն տեսեք, որպես ասեք դեռ հոգեբանոր են ասել, 10 ամիսը շատ կարճ ժամանակահատված է, որպիսի մարդը գալ և ինտեգրվել այդ ուրեմն պրոցեսների մեջ, ժամանակ էր պետք։ Բեկչյանը շատ զգուշ քայլերով, շատ հավաքելով, ի նկատի ունենալ, որ նա շատ խարիզմատիկ կերպար է նաև, ես անձամբ ասել ճանաչում եմ, ուսումնասիրել եմ, մարդը երբ որ գալիս է Պատրիարքարան, տեսնում է պարանով դռները կապած է, որ չմտնի, պատկերացրեք, չմտնի Պատրիարքարան, և այդ պրոցեսներում ինչ էր ձեզ թվում, նա կարողանար միանգամից ասենք անցնել բուն գործնեության, չէր կարող, նա դեռ պետք է լուծվեր, ինտեգրվեր, ուսումնասիրել համայնքը, այնտեղ ուժեր տարբեր, մենք գիտենք, որ տարբեր շահագրգիռ կողմեր կան, տարբեր մարդիկ կան, ովքեր ունեն իրենց անձնական շահերը այդ ամբողջ այդ պրոցեսների մեջ, հետո նոր կարողանար քայլ արել, որը ինքը փայլուն կատարեց։ Ես հետևել եմ ինքս, դրա համար ձայնի իրանք ընտրեցի, որպեսզի սրա մասին խոսեն։ Շատ զգուշ, շատ նուրբ քայլերով ինքը դա արդեն հասցրել էր ավարտին։ Եվ երբ որ ոչ ոք չէր սպասում, որ նա կհաջողվի, և երբ որ զգացի, որ արդեն հաջողվում է, արդեն պրոցեսը իր ձեռքում է հայտնվել, նոր արդեն դավադրաբար դուրս եկան հետևից, գնալ նահանգապետի մոտ պայմանավորվել, գալ էստեղ մայմունություն անել, և այլն, մի կեղտ բանը սրտաճմլիկ մի նավակ գրել հայ ժողովրդին 12 էջանոց բացատրական, որը որ սկիզբ դրեց իր պրոցեսներին։ Այդ բոլորը եղել են ինդիկատորներ, այսինքն մարդը տեսնում է մի քայլ անում է, տեսնում է հա արձագանքը այն չի, Հասպանյանը արդեն անկողում գանված է, չկան մարդիկ, ուժեր, որովհետև էլի եմ կրկնում, անտարբերությունը, անգործությունը մեր հասարակությանը կերել է արդեն, ոնց որ շատ տեղեր, գիտեք, մարդկանց սկսել է կամաց չէ հետարշել, քաղաքական ավելի շատ է հետարշում, քան հոգևորը, ինչու, որովհետև մեր հոգիները դադարվել է, որովհետև տեսնելով նման կերպարներին ուղղակի ասում ես, բա լավ, էսրա վերջը ինչ է անելու։ Նույն էլի ուզում եմ շուրգամ խնդրում եմ չընտատեք, այս Աճապարյանը ինչ է, դրա վերջի ես քայլերը, լսեք ես ինչ է կատարում, ոնց կարելի է զինվորը, որը որ ասենք զովել է սահմանին, արդեն իր մահով նա
սրբացածը, նահատակվածը մեր ժողովրդի կողմից ինչ-որ եկեղեցական կանոնակարգին հետևել։ Այդ մի շուր գանք հետևեն ձեր վարկագծին, հլ միա դուք լրիվ հետևում եք այդ եկեղեցական կանոնակարգերին, թե միայն ձեր համար ինչ-որ բաներ կա, որոնք կարող են բան անել, հա, այդ օրենքի տառը պայելով, միգուցե ձեր մեջ հոգին դուս է եկել, վախն է սկսել գործել, ումից եք վախում, եթե երեխան զոհվել է, այ մարդ, դրան վիշտ է այդ ընտանիքի հետ, համագյուղացիների մենք տեսանք կադրերը, թե ինչպես էր գյուղապետը ասում, որ մենք եկեղեցի չենք գրավել, մենք ընդամենը դիակը տեղափոխել ենք եկեղեցի, միշտ էր այդ անում եկեղեցին գրավել են, հորդ դուքյանն է, սեփականությունն է, ինչ ասեք հասկանամ, ով եք, և ինչքան կարելի է այս մարդում էլի եմ կրկնում, մեր հոգեկան աշխարհը նման ալեկոծությունների ենթարկել։ Եվ ձեզ չիտով, որ ես վարկագծով վաղը միսուրը ծնելու եք արդեն մեկ այլ մթնոլորտ Հայաստանում, առանց այն էլ, եթե շուր գանք տեսնեք ինչ է կատարվում, հա, ոնց է կամաց-կամաց քրիստոնյա արժեքները մեր մեջից դուրս մղվում, և ոնց են օտար բարքերը գալի մտնում մեր մեջ, հա, տեղավորվում կամաց-կամաց, որտեղ հոգիներս են դադարվում, և այս պայմաններում ասենք նման վարկագից դրսևորել, միջդեռ հոգևորականները զինվորների հետ հավասար ծառայում են սահմանին, գնացեք տեսեք ցանկացած այդ պոստերը որ կան, չէ՞ մեր, այնտեղ կա մի անկյուն, որտեղ զինվորը աղոտք է անում, որտեղ ինքը հլու հնազանդ հայ առաքելական եկեղեցու որպես ջատագող մարդիկ սկսում են դաստիարակվել, երեխաները սկսում են դաստիարակվել, և հանկարծ գնանք խորանանք, կնքված են թե չէ, դուք կնքված եք, հա, դուք կատարում եք Աստծո Քրիստոսի պատվիրանները, չէ, հազար օրինակ կարամ բերեմ ձեր վարկագիծը Անդր Կուլիսյան, բարոյախ է, Սրբազանը ասել է, որ Աչաբար Սրբազանը ինք դերյակ չէ, որ զոհվածը սահմանի վրա զոհված զինվոր է, ինչպես կմեկնաբանեք այդ մեջ, բացարձակ սուտ է, որովհետև ամբողջ համայնքը, լսեք, այդ ուրեմն լուրերը այնպես են տարածվում անմիջապես, և չէր կարող ամբողջ մի համայնք, որը ուրեմն այդ ցանկությունը ուներ, և ծնողների, գիտեք, սփոփանք, ուրեմն խոնարհվել կարելի է, որ նման վշտի մեջ այդ հարցն են բարձրացնում, միգուցե վերջի այն իրենց խղճի, ասենք ինչ-որ մի բան, որ կուզենային լիներ, այդպես լիներ, էլի, հա, դրանից ուրախանալ է պետք, դրանից խոչընդոտ չի կարելի հանդիսանալ, դրանից պետք է ուրախանալ, որ մարդը, հայ մարդը, վշտի մեջ անգամ եկեղեցու չի մոռանում, ուզում է, որ այդպես կատարվի, այդ կանոնակարգը այդպես կատարվի, իսկ մենք ասում ենք, չէ, գնա մենակ մնակով վշտի հետ, ես էլ գիտեք մեծ ճոխություն է, դուք եկեղեցի եք գրավում, մենք եկեղեցի ժողովուրդը եկեղեցի գրավող չի, ժողովուրդը եկեղեցի պահպանող է, եկեղեցու սպասավորներն են խնդիրը այսօր, որովհետև այլ բարքերը նույնիսկ ենտեղ են ներխուժել, ներխուժել է, որտև իրենց հոգիներն էլ է դադարվել, այսքան բան։ Աջապահյանը չգիտեր ձայն բազմած, ձայն Աստծո, դրա հետևորդն էլ չէր։ Եթե հարցեր ունեք բանախոսներին, դիկին սոսել լսենք ձեզ, դուք ինչ տեղեկատվություն ունեք փորձից։ Շատ հետաքրքիր։ Ուրեմն վերջին օրերի մեր դիտարկումներից պարզեցինք, որ Խորսայի համայնքը ոչ թե վերջերս, արդեն 2 տարի է խիստ ալեկոծված, երկփեղկված վիճակում է, և բաժանվել է 2 բևեռների, բևեռներից մեկը, որոնք հիմնական կապեր ունեցող և բիզնեսներ ունեցող մարդիկ են, նաև ուժուն են, քանի որ ամեն ինչ կա իրենց ձեռքին, իրենք սատարում են Աթեշյանին, և ահա նրանց մութ խարդավանքների հետևանքով է, որ Բեկչյանը հայտնվեց և այդ վիճակում և արժանապատիվ կերպով հեռացավ։ Պետք է ասեմ, որ այս բևեռի հիմնական գործելաոճերից մեկը այն է, ես հետևում եմ իրանց, առաջին հերթին վարկաբեկում են, փնովում են լուսահոգի Սարգիս Հացպանյանին, որ այս նախաձեռնությունը սկսեց հայրենիքում, և խուսափում են պատասխաններ տալ այն հարցին, արդյոք ինչ է արել Աթեշյանը ի նպաստ Բոլսահայ համայնքի,
իրենք միայն հավանաբար այս տեսանկյունից են նայում, իրենց նեղ անձնական, խմբակային շահերի տեսանկյունից են նայում Աթերշյանի կարգավիճակին, որը իրենց նպատակահարմար է, իսկ մեծամասնության համար, Պոլսայի մեծամասնության համար արդյոք Աթերշյանը նպատակահարմար թեկնածու է, դա իրենց չի հետաքրքրում։ Հետաքրքրում է միայն իրենց անձնական շահերը և ամեն կերպ, ամեն ձևի իրենք դա գլուխ բերեցին, օգտվելով մի շարք շահեկան վիճակներից։ Այսօրվա դրությամբ Պոլսահայ ականավոր մտավորականներ, մի շարք մտավորականներ կոչով դիմում են համապատասխան մարմիններին թույլ տալ անցկացնել ընտրություններ, որովհետև Պատրիարք Մութաֆյանը արդեն բժշկական և բազմաթիվ այլ վերլուծություններից հետո պարզ է, որ այդ մարդը ի վիճակի չի ղեկավարելու և ինքնախաբեություն է սպասել և ասել կամ էլ առաջնորդվել կրոնական դարեր առաջ գրված սկզբունքով, մինչև կյանքի վերջ պետք է լինի, հնարավոր չի, դա անհնար է։ Իսկ գաղութը և համայնքը թողել այսպիսի անկառավարելի անգլուխ վիճակում, դա հաստատ հանգեցնելու է ամբողջ համայնքի լուծարմանը, որը բացասական, արդեն բացասական հետևանքներ մենք այսօր տեսնում ենք։ Ուրեմն, բացի այդ ընտրություններ անցկացնելու դիմումով, ներքին գործերի նախարարին դիմել է նաև Կարո Փայլանը, և հույս ունենք նաև մենք էլ միանանք այս կոչին, և ցկտենք, որ ինչ որ ձևով կարողանանք օգնել, որպիսի ընտրությունները արագացվի Պատրիարքի և ի վերջո այդպիսի վայրիվերումների մեջ գտնվող համայնքը կարողանա նորմալ բնականոն կյանքով ապրելու։ Այսքանը ես կարող եմ ասել։ Այո, կարգալուց միայն, չպետք է Պատրիարքի ընտրությունների թեկնածու լինի Աթերշյանը, եթե եղավ դարձյալ մութ գործարքների արդյունքում ինքը կհայտնվի այդ կարգին։ Կներեք մի բան ասել, սա մաքսիմում պահանջն է, մենք գիտենք, որ կա մաքսիմում և մինիմում, ասենք հասկացողություն, և մինիմում մասին էլ ենք խոսել, բայց հիմնականում սրանք երկրորդական, ինձ համար սա իմ անձնական կարծիքն է, մենք պահանջում ենք, որպեսի Պոլսում նախ վերականգնվի բնականոն, ասենք, հայ համայնքի հունը և կազմակերպի ճիշտ տեղապահի ընտրությունները եղել է արդեն, պիտի Բեկչյանը կամ չգիտեմ, այստեղ պիտի հանգուցալուծում իրեն գտնեն ներքին խոհանոցում, կազմակերպի Պոլսով Պատրիարքի օրինական ընտրություն։ Սա է մեր գլխավոր պահանջը, սա է, գիտեք, Աթերշյանը կարգալուց կարվի, չգիտեմ, Փիլոնը զուրկ կարվի, ինչ կարվի, ինչ չի արվի, բայց մենք, քանի որ էլի ենք կրկնում, մենք գործ ունենք, մենք պիտի պատրաստվենք գալիքին, որտեվ մեր ազգը միշտ դժվել է գալիքին չնախապատրաստվելու համար, մենք այսօր գիտենք ինչ է կատարում մերձավոր արևելքում, Միջին Ասիայում և այլն, ընդհանրապես մեր տարածաշրջանում, և վաղը կարող է բան փոխվել, խաղի կանոններ փոխվել, վաղը կարող է նոր մարտահրավերներ մեր ազգի առաջ ուղղակի ծառանան, իսկ մենք դրան միշտ ինչպես պատմության մեջ, այնպես էլ հիմա պատրաստ չենք։ պատրաստ չենք նույնիսկ մեզ Աստծո կողմից ուղարկված հաջողությանը չենք նախապատրաստում, չենք նախապատրաստում։ Այդ հաջողությունը պատմության մեջ գալիս է հաճախ մեր կողքով անցնում է, ինչու, որովհետև մենք ապրեցինք այսօրով, դե ֆակտո, այն ինչ որ ունենք, այն ինչ որ ասենք խոսքի չունենք, վայ ինչի չունենք և փորձենք մեղադրել մեկ ուրիշին։ Պոլսով Պատրիարքի աթոռը շատ կարևոր է մի պրոցեսի մեջ, էլի եմ կրկնում, դավանափող հայերին վերածնելու, դավանափող հայերը ճիշտ աշխատանք կազմակերպելու, Արևմտյան Հայաստանում 4.5 միլիոն իսլամացած այս թվերը ես չեմ հնչեցնում, սա գիտաժողովներին և այլն տարբեր ուրեմն առիթներով հնչած թվեր են, մի խոսքով, իրենց վերականգնելու, ինքնության վերականգնելու, հայկական պլատֆորման տարածաշրջանում անապատացած միջավայրը ծլեցնելու և ծաղկեցնելու և մեր շահերը այդտեղ հետապնդելու պրոցեսում։ Սա շատ կարևոր է, որտեղ Պոլսով Պատրիարքարանի
շարավիկները Պոլսով չի սահմանափակում, ոնց որ էս 100 տարիների մեջ եղել է։ Պոլսկահայության եւ այս կողմի ժողովրդի մեջ մեծ անդունդ է փորել իշխանությունները, ճիշտ հասկացեք։ Եկեղեցին միակ խողովակն է, որ կարա այդ ժողովրդին ուղղակի հավաքի իր գիրկն առնի եւ process-ներ եւ գործիքներ ստեղծի, որպեսզի այդ մարդիկ կարողանան իրենց արմատներին վերադառնալ։ Եվ վերջի օրը մենք վաղը պետք է մի քիչ լավատես լինենք։ Հնդա հարատև դարավոր թշնամիներ չկան։ Սահմանը հնարավոր է բացվել, ինչ որ հարաբերություններ սկսվել։ Վերջերջո մեր հարևաններն են, մենք իրանց հետ պիտի խոսենք։ Եվ այդտեղ հենց շատ մեծ նաև կամուրջ կարող է լինել էլի Պոլսո պատրիարքարանը, այլ ոչ թե գա մի երկրում, որտեղ որ սվիններով են դիմավորում թուրք հասկացողությունը, ասի իմ եղբայրն է կամ եղբայրը ջան։ Սա պրովոկացիա է, անձնական շահերի հետևից վազելու գործիք ստեղծելու պրոցես։ Մենք ուզում ենք այնպիսի մի անձնավորություն, ով ուրեմն արժանի կլինի, այո, եւ արժանի կլինի, եւ մեր հեղինակությունը, մեր ազգի հեղինակությունը իր ձեռքը կվերցնի, կպայի եւ կնպաստի, ես իմ ասած, բոլոր ուրեմն պրոցեսների մեջ պիտանի կլինի։ Բազմիցս լսել եմ Մատեյան, գիտեք, ես անձամբ շատ անգամներ հանդիպել եմ, խոսել ենք, ես որ ասած խոսում եմ, ես բլուր ջինքեր ուրա։ Մենք բավականին անգամ իրար հետ խոսել ենք, կեսից ցանկություն առաջացել կամ վեր կանալ գնալ կամ էլ ինչ-որ բանով տալ գլխին դրա։ Հասկանու՞մ եք, սա որ մարդ, որը հայտարարում է, որ իրան եկեղեցի պետք չի, որտեղ ինքը դրամ չունի, իրան լսի Բոդրումում տուն անելու փողունս, մենք մեր փողերն ենք ծախսում մեր գրպանից, էլ ծախսելու բան էլ չունենք։ Նրա փողն ունես երկու հատ քահանա Դիարբեքիրում կամ Տիգրանակերտում կամ վարը մեր աղթամարում պատարակ անելու տարին մեկ անգամ փող չունես, հասա կտանք այդ փողը, ամուտ է, հասկանում եք, այսինքն սա իր էլի է կրկնում նացիոնալիստական թուրքական ֆաշիզմի շարունակականությունն է, որպեսզի ցեղասպանությունը տարածաշրջանում ավարտված համարվի։ Չի ավարտվել, ժողովուրդ, ցեղասպանությունը շարունակվում է, ցեղասպանության պրոցեսները ասիմիլացիոն պրոցեսների ավարտն է, հեսա այդ էլ կլինի։ Այո, մենք հյուրախաղերի չենք, նաև թող այնպիսի տպավորություն չստեղծի, որ մենք միայն կարող ենք մատնանշել իրենց թերությունները կամ ասենք բան, մենք նաև ունենք կառուցողական առաջարկներ։ Մենք շատ կարող ենք պիտանի լինել, միջդեռ որևիցը մի անգամ, որևիցը մեկը մեզ չի հարցրել, ինչ անենք, ո՞նց անենք, եկեք մենք ունենք առաջարկներ, մենք կարող ենք առաջարկներ, ինքներս կազմակերպենք այդ ամեն ինչը, կամուրջ հանդիսանալ վերջերջը մեր նպատակը, ճիշտ հասկացեք, քանդելը չի, մեր նպատակը սարքելն է, մենք անհանգստացած մարդիկ ենք, մենք չենք եկել, որ ասենք, թե ովից չի արի, եւ վիրավորված, մենք մեր հայ ազգի, մենք մեր եկեղեցու ճակատագրում անհանգստացած մարդիկ ենք, մենք բողոքավորներ չենք, հասկանում եք, մենք անհանգստացած ենք, կուզեն նմանվենք այն մարդկանց, որ առավոտ ելնում գնում իրաց փորի մասին մտածում են, երեկոյան գնում տուն, ասում են այսօր լավ էր, թորանս եւս վետ, ասենք ժառանգություն թողեցի, չէ, մենք մեր եղածն ենք դնում, մենք անհանգստացած ենք, մենք գնացել ենք, ինքներս ենք ասենք այդ ամբողջ պրոցեսում 10 տարի անդրադարձ տուն չենք գալի, բազմաթիվ մշակութային հուշկու միջոցառումներ են կազմակերպել Վանում, Տիգրանակերտում, Մուշում, տարբեր տեղերում, ատարին մի անգամ, երկու անգամ, ուրեմն մեր կողմից այցելություններ է կատարվում, նաև մշակութային երկ, երաժշտություն, ESCO, ՄԵԿՕ, մենք նաև Պոլսահայության հետ ունենք ուրեմն ջերմ կապեր, որտեղ էլի հուշկու մի քանի միջոցառում մեր կողմից ուրեմն կատարվել է, ասեմ Յաշար Քեմալի հուշամեդալի հանձնման արարողությունը 13 թվականի սեպտեմբերի 3-ին, որը որ շատ մեծ էսպես ալիք բերեց, որտեղ մենք իլուր Թուրքիայի հայտարարեցինք, որ այդ պատմամշակութային արժեքը, Ախտամարի Սուրբաճի մասին էր խոսքը, որ փրկել էր Յաշար Քեմալը քանդելուց, մենք շնորհակալ ենք մեր արժեքները պահպանող մարդուց, հասկանում եք, եւ ամբողջ այդ քաղաքացիական հասարակությունը 80 միլիոնանոց ժողովուրդը լսում է, որ դա մերն է, հասկանու՞մ եք, մեր պատմամշակութային արժեքները, Արևմտյան Հայաստան տաբուները կոտրվեց, առաջի անգամ ես Արևանի դրա մասին շատ լավ գիտի, տաբուներ կոտրելով եւ ասենք մեր ձայնը հենց մեր վերջերջով մեր երկիններն է, Արաքսով չի սահմանափակվում,
երկիրը, շարավիները գնում, ասում են, ինչ չեմ, եսի որտեղ։ Մենք այդքան մեծ ենք մտածում։ Էսա մեր անհանգստությունը, ժողով, մեր անհանգստությունը ինչի, որ մի սրիկա ավել կամ մի սրիկա պակաս։ Պարոն Ախուրյան, վերջին հարցս, պարոն Յազրջյան, գաղտնիքը Աչաբարյան Սրբազանի այս վերջին դեպքին հետ կապված, ուզեմ լսել։ Ես առաջին անգամ դա դեկասա, ինչ որ լրատվությունից, որ ինձ արտասահմանից Բեյրութից եկավ, այնտեղ ճիշտ ասած, ես շատ ջղայնացա լրագրողից, որտեղ ասում է գնացեք պատճառ, իմացեք Միքայել Սրբազանի, սա լրատվություն չէ։ Սիրելիս, ես պատճառ չունեմ, գնամ ինչ որ Սրբազանի դիմեմ եւ այլն։ Եթե դու լրագրող ես, դու պիտի հետաքննազնես եւ ինձ հայտնես, թե ինչի է մերժել, եթե մերժվել է այդ զինվորի մարմնի տակավի մուտքը եկեղեցի։ Բայց հետաքրքրվեցի, երբ հետաքրքրվեցի, պարզվեց հետևյալը։ Այստեղ ուրեմն սկսպից ինչ որ տեղյակ չի եղել նաև Սրբազանը, թե ինչի են այնտեղ մտցրել։ Իրեն ասել եմ, ինչ որ չմգրտված մարդ է այնտեղ մտել։ Բայց ես իմանալով Աջաբայանի որոշ շապով և այլ եկեղեցականների, կա նաև արյան մգրտություն հասկացությունը։ Երբ որ անձը չի հասցրած լինում ջրով մգրտվել, բայց ի պաշտպանություն իր հավատքի, երբ զոհվում է, իսկ այս դեպքում դա միանշանակ է, եթե այդ զինվորը կանգնել է մեր սահմանի վրա, պաշտպանում է նաև մեր եկեղեցուն, նաև մեր եկեղեցուն է պաշտպանում, իր հայրենիքն էլ է պաշտպանում, եկեղեցին էլ, մեր ազգային արժեքն էլ, և շատ ավելի բան, արդեն ինքը ստացած է լինում արյան մգրտություն, որով ինքը արդեն իրավունք է նվաճած լինում իր դեմարմինը, թե ամեն ինչով մտնի եկեղեցի, և այստեղ ոչ մեկ սրբազան, ոչ նույնիսկ կաթողիկոս, որը մեկ իրավունքն այլ մեկնաբանություն տալու, դա պիտի ուրեմն արժանանար եկեղեցի մուտքին, և նաև եկեղեցական ամբողջ կարգով, նաև հուղարկավորության, այդ ամբողջ արարողության, սա է իմ իմացածս։ Այստեղ Սրբազանին սկսպից տվել են սխալ ինֆորմացիա, իմ կարծիքով, ասել են ինչ որ չմգրտված մարդի դիակ եմ բերել եկեղեցի, որը ի դեպ ես էլ լինեմ, կարգել եմ, այդպես է, եկեղեցի նույնիսկ չմգրտված որևէ անձ իրավունք չունի եկեղեցի մտնելու, որ մնաց իր մարմինը բերեմ, բայց երբ որ տեղեկատվությունը քիչ ձևով է տարա, հետո տվել են, որ ասել են զինվոր է, հետո ասել են եւ այլն եւ այլն, դե հասկանալի է, որ Սրբազան այդ դեպքում ասում եմ չէր էլ կարող ընդդիմանալ։ Այսինքն ձեր գործը սխալ չէ Աջաբայան Սրբազան։ Ոչ, տեղեկատվությունը որ տվել են, որ ինքը նախ զինվոր չի։ Ոչ, չգնկված մարդի դիակ են մտցրել եկեղեցի։ Որ արգելված է օրենքով, այո, ճիշտ է վարվել այդ դեպքում որևէ Սրբազան եւ որևէ հոգեորական ճիշտ է վարվում։ Բայց երբ իմացել է նաև Սրբազանը, որ ով է եւ որտեղ է զոհվել, հիմա ուրիշ բան, ես նույնիսկ իրավունք կտայի որևէ Սրբազանը, նաև Աշապանյան, որ նույնիսկ եթե զինվոր է սպանվողը, բայց սպանվել ասենք ճակերտյալ ոչ կանոնատրական հարաբերությունների ժամանակ, կամ չգիտեմ ինչով, չմտներ այնտեղ, բայց երբ որ ինքը զոհվել է սահմանի վրա, հայրենիքը եւ եկեղեցին պաշտպանելիս, որևէ մեկը իրավունք չուներ, ինքը ստացած է լինում արյան մգրտությունը։ Արյան մգրտությամբ ինքը իրավունք է նվաճած լինելու մտնելու եկեղեցի, որպես թեկուզ անշունչ դիակի, անշունչ մարմնի, եւ այստեղ շիտակ է, եւ գազեմ չեն էլ արգելել վերջում, որ եկեղեցից լինի այդ հուղարկավորությունը, չեն արգելել, այստեղ եթե լիներ նման բան, այս արդեն ես ընդվզումս կարտահայտ էի, այստեղ վատ դեր է կատարել նաեւ այսպես լրատվությունը, ես ձեզ ասեմ, նաեւ գազ սադրիչ կամ անդեղյակ ապարացել են իրենք հետ։ Ես թույլ տվեք ժամացայվել։ Դուք հիմա ուղղակի տեղը չի բաց արեք, կարծեմ գալա հեռուստաընկերության ռեպորտաժը, որտեղ գյուղացիները արդեն կատաղած, երբ որ այդ բանը չէր կարող Սրբազանը տեղյակ չլնել, որտեղ զոհված զինվոր է, դա բացառվում է, ինչու՞։ Համայնքի ղեկավարը ասաց, դե ինչ անեմ, ես ժողովրդի կամքին հակառակ չեմ կարող գնալ, ժողովրդը պահանջվա, հետո շուռ եկավ ժողովրդին, ասաց, ժողովրդ, մենք եկեղեցի ենք գրավել, որ Սրբազանը ասում է, հասկանում եք, այսինքն այսքան, այդ ինչ է, հնարավոր չէ, հա, որ տեղեկատվության պակաս լիներ, այն էլ այս դարում, անհնար բանի մասին եք խոսում, պարոն Յազրջյան, անհնար բանի մասին, դա ուղղակի հասկանում ենք, լավ, միշտ տենց է, մի անկյուն թողունենք, դուք դուրս գա, հարցը դրան ինչի, թողունք դուրս գա այդ անկյունից, անկյունը, խնդիրը այսօր, երևույթը ոչ թե Աջապարյաննա կամ մեկ այլ,
Ես ուրիշ բան եմ ձեզ ասում։ Դրսից մարդիկ գիտեմ, ովքեր ուզեցան այստեղ ամուսնանային, ասենք, եկեղեցու, չէ՞, թույլ չտվեցին։ Ասում չէ, գնացեք ձեր կրոնը փոխեք, եկեք ամուսնացեք։ Իրանք էլ էին քրիստոնյա, ուղղակի ուղղափառներ էին։ Հասկանու՞մ եք, գնացեք դարեք առաքելական եկեղեցու վանով, նոր ընդունեք մեր կրոնը, նոր, ասենք մարդը դրսից եկել է ուզում ամուսնանալ, ի՞նչ կա դրա մեջ։ Ի՞նչ կա դրա մեջ։ Չէ՞ որ քրիստոնյա արժեքները դրանք վերջերջո կաթոլիկ լինի, ուղղափառ լինի, թե այսօր ասենք հայ։ Ուզեցին կամացած հայերը, որ ուզեցին մկրտվելու։ Գիտեք, դրա պրոցեսով ես ու էլի հիշեք մեր Սարգսիսին, հա, երեք օր կատվի ձագերի պես էս երեք հոգուն առած դռից դուրս ընկած, գնացեք, չէ, մայրաթորում չէ, գնացեք Խորվիրա։ Գնում ենք Խորվիրա, չէ, արգելել են, գնացեք ձեզ կասենք, հետո զանգ են տալին, տեսեք, փոխնախարարի մակարդակով, փոխնախարարի Սփյուռքի զանգ են տալիս, ասում են, լավ, գտասրտություն բան արեցին, վաղը ժամը 3-ին Սուրբ Հովհաննեսում կմկրտեն, գալիս ենք հաջորդ օրը զանգ, ապալ-թապալ հավաքվում ենք, սրբի խաչեր բաներ բերում ենք մեր կողմից, հասկանում եք, գնում ենք, այնը ոսկյա խաչեր բաներ, այսպես էլի ասենք, կարգի, գալիս ենք, մեկ էլ տեսնում ենք Սարգսիսը նստած հայոյում, այս ժողովուրդը 3 հոգի լաց է լինում, քահանան փախնում է, ասում է, ինչ անեմ, չթողեցին, հասկանում եք, վերջերջո ինչ արեցինք, գիտեք ինչ արեցինք, մենք ձևը գտանք, մենք կնունք արեցինք, առանց քահանայի կնունք ենք արել, պատկերացնում եք, բերել ենք, տարել ենք, ուրեմն մի ռեստորաններից մեկում, շուրջ 150 հոգի հավաքել ենք, հայրները ասել են, ճակատները համբուրել են, խաչերը գցել են, վիզները ասել են, համարեք։ Հաջորդ օրը, 2 օր հետո, այս նույն տղան Տիգրանակերտից ինձ ուղարկեց, գնալուց հետո ուղարկեց անձնագիրը, ինձ մոտ անձնագրի պատճեն։ Եվ որ ընդ գիտեք, որ Թուրքիայում գրվում է կրոնական պատկանելությունը, մտել էր ոստիկանություն և փոխել էր, մեջը գրած էր քրիստոնյա։ Պատկերացնում եք, ես ասացի կեցես Սելդար, ինքը դարավ փարամազ, ասացի, դու բոլորիցս բարձր գտնվեցիր, բոլորիցս, մեզից բոլորից բարձր գտնվեցիր։ Այսպիսի դեպքեր են կատարում, որի մասին մենք չենք խոսում, բայց արդեն ինչքան կարելի է։ Եվ սա էլի բոլոր հետքերը տանում են Պոլսո Պատրիարքարան, որովհետև կա այնտեղ էլ կա որոշակի խաղի կանոններ, կա վերջերջով իսլամական ուժեր, որոնք ասում են, հայերի այդ գործ ունեք, այդ պրոցեսը, որտեղ դա կարա կոնֆլյատիվ էֆեկտ ունենալ, հա, և մի պրոցես սկսվի ամբողջ իսլամացած հայերի շրջանում, և զանգվածային, ասենք, արմատներին հետ վերադառնալու պրոցես սկսվի, որին մենք պիտի պատրաստվենք, բայց փաստորը այս քայլերով, այս գործիքներով մեր թևերը կտրում են, այս է խնդիրը։ Դրա փոխարեն նա պսակադրում է իսլամացած, կամ ասենք, եթե հայը ամուսնացել է իսլամիստ մեկի հետ, այդ պսակադրությունները անում է Աթեշյանը։ Միջդեռ դարձի ջանը։ Ես մի վերջի հարց ունեմ։ Փաստորեն դուք մասնակցեցիք նաև պարլամենտական այդ կազմակերպության հետ, նամակ հղեցիք հայությանը, ինչ արձագանքներ ունեք այդ գործընթացի հետ կապված, ովքեր միացան ձեզ, ովքեր բարձրացրեցին։ Ուրեմն կոչով դիմեցինք 3 պատգամավորներին, մեր հայ պատգամավորներին, ուրեմն Կարոպալյանին, Սելլե Դողանին և Մարգարի Եսայանին, 3-ին էլ անձամ ճանաչում եմ, 3-ին էլ ասենք հետները զրուցել եմ շատ երկար, ուղղակի այսօր Կարոն ավելի հայտնի է, քանի որ ընդդիմադիր հուսակության մեջ է, ծայրահեղ ընդդիմադիր և ավելի համարձակ կարողանում է իր ասենք ձայնը բարձրացնել, բայց մենք ունենք Սելլե Դողան, հրաշալի մի հայուհի, որը ասենք էլի բավականին հիմա այստեղ ճակերտերը չբացել իր կատարած ասենք իր դիրքորոշման և բերած ասենք այ ժողովրդին բերած ասենք մտահոգությունների նպաստի մասին, և ինչի չէ ունենք Մարգարի Եսայան, Մարգարի Եսայանը ցավոք սրտի մեզ հայտնի է ԵԽԽՎ-ի քվեարկությամբ, որտեղ որ Հայաստանին դեմ քվեարկեց, բնականաբար իշխող կուսակցության մեջ էր, և ես ուղղակի նախորոք շատ փորձեցի, որպեսի դատեղի չունենա, նույնիսկ խնդրեցի ասի հանեք իրան այդ անձնակազմից, թող մարդը չքվեարկի, բայց քվեարկեց, իհարկե եղավ այն ինչ որ չպիտի լիներ, միգուցե շատ դժվար էր ասենք քննադատելու կամ բանի, բայց անցյալ տարի, երբ որ հանդիպեցինք մշակույթի նախարարի հետ Թուրքիայի, ուրեմն Նաբի Ալչի հետ,
Եվ իր հետ եկել էր նաև հանդիպմանը Մարգար Եսայանը, և մենք բավականին առանձնազրույց ունեցանք, և լսեցի այդ մարդու պատրաստակամությունը հայ ժողովրդի հետ, ասենք, իր կապերը վերականգնելու և պիտանի լինելու ցանկությունը։ Այնպես որ սա, ուրեմն, ասենք, ընդհանուր ասեմ, որպեսզի պատկերացում կազմենք, ուրեմն, արձագանքը հետևյալն է, իրենք մեր կոչը, ուրեմն, լսել են, և շուտով մենք, ուրեմն, նորից կկապնում ենք իրենց հետ, և այդ մեխանիզմների մասին կպայմանավորվենք, ինչ անել, որտեղ հայ պարլամենտականների միջազգային ասոցիացիան նաև ունի կոորդինացիոն խորհուրդ, այսինքն տարբեր երկրների հայ պատգամավորների հետ ունենք արդեն կապեր և պայմանավորվածություններ Լիբանանից, Սիրիայից, Հյուսային Քրդստանից, Վրաստանից և այլն և այլն, և նման խնդիրների շուրջ բնականաբար ունենալու ենք մեր խողովակները և գործիքները, որպեսզի միջամտենք միջհամայնքային, ասենք, խնդիրներին, իշխանություն, համայնք, հայկական համայնք ես հարաբերությունների և այլ և այլ։ Առաջպես լուրջ ինչ-որ մի արձագանք չկար, դրա մասին գրեցին նաև թուրքական մամուլում, այդ մեր կոչի մասին, բնականաբար արդեն դա ունի իր ազդեցությունը, դե հիմա ժամանակա պետք անցնի, որպեսզի տեսնենք, թե ինչ են արել, մենք կապի մեջ ենք, տեղեկատվությունները ստանում ենք, և չի բացառվում, որ շուտով ինքս անձամբ գնամ և բոլոր ուժերի հետ, նույնիսկ Ատեշյանի հետ հանդիպեմ, նույնիսկ, չի բացառվում, որտեվ իմացեք երկ խոսելուց, իրար դիմաց նստել խոսելուց կամ ասենք ճիշտը բացատրելուց լավ բան չկա, անկախ հետևանքներ, անկախ արդյունքի, կազի, կազի, չի ազդի, ես մի անգամ կասեք ռմբակոծությունը այն տարածքների, որտեղ արմատներով այր է։ Իսկ եթե Ատեշյան Սրբազանը կպատրաստվի ինչ-որ… Անպայման։ Ես վերաբերմունք ինքը ստանալու է, եթե ես վիճակով մեր մեջ ոչինչ չփոխվի, մենք չստանանք գործընթացին, ուրեմն, ինչ ասեմ, փոփոխություն, չտեսնենք գործընթացի մեջ փոփոխություն, և մեր պահանջը, եթե նորմալ պատրիարքի ընտրություններ չկազմակերպեց, հիմա հլը տեղապաղի հարցը, ասենք, այլ խնդիր է, պատրիարքի ընտրությունները այլ խնդիր է, եթե ազդիվ ընտրություն չեղավ, նա ստանալու է անպատասխան վերաբերմունքը։ Ինչ ձևի դա կլինի։ Դե հիմա գործիքների մասին չխոսենք։ Ինչ ձևի, չեմ ասում, խուլիգանություն ենք անելու, բայց մեր արդար օրենքի մեջ սահմանված կարգով հնարավորինիսկ անենք, որպեսզի նա հասկանա, որ ինքը պատմության մեջ կմնա որպես Ատեշյան, Ատեշյանը կդառնա հայոյան։ Արդեն հիմա էլ կարող ենք գցել Վասակ Սույի, Պետրոս Կեդադարս, Մերուժան Արսունի և այլն, կարելի արդեն օգտագործել որպես հացական դավաճանի, ուրացողի և այլն, կարելի է, շատ ազատ կերպով կարելի է, իսկ ես անձնապես խորհուրդ չեմ տա ոչ մայրաթորին, ոչ առավել ևս ՀՀ իշխանություններին, Արդեն Շողրուն ոտ գողի Հայաստանի Հանրապետության օղի վրա, խորհուրդ չեմ տա։ Ասնապես ես առանձին քայլերի եմ դրելու և դա այդ առանձին։ Եթե լրագրողները այլևս հարցեր չունեն, շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեզ հյուրընկալելու համար, հետևենք զարգացումներին, հարց լինելու դեպքում, ևս մեկ անգամ լրատվամբ նորից հավաքենք և ձեր ասացումներին։